Да сумам. Имаме монтера, Масо. Кали се катър. Мана не ета се. Еда мана и ката на кендерто. Аса дейвата. Уренка кену. Дейвата Асара. Кой тем хоса лезот кулгенец хосара? Аз сумам. Леси. Արդեն քանի ժամ, Մարինա, ես չեմ կարողանում ուղղակի սենց նստել ու սպասել։ Ալիս, Ալիս, լավ չես գում քեզ։ Ալիս, ուղղակի գլուխս պտտվեց, Ալին, պահիտա աչքերից դեմը սևացավ։ Կուզես օգնեմ գնաս սենյակ պարկես, գոնե մի քիչ հանգստանաս։ Չէ, չեմ ուզում։ Ալիս, ախր քեզ չի կարելի այսպես լարվել։ Մինչև Թևոսը տուն չկա, ես չեմ կարող հանգստանալ, Ալինա։ Ալիս, գոնե այստեղ պարկի։ Թևոսը վերջերս անընդհատ Մանեի մասին էր մտածում։ Շատ անհանգիստ էր։ Շատ էր մտածում Մանեի մասին։ Ասում էր, ես էլ չեմ կարողանալ ու իրեն օգնել։ Ես չեմ կարող իմ աղջկան պաշտպանել։ Հասկանում ես, այդ ամենը շատ մեծ ցավ էր պատճառում Թևոսին։ Ոնց որ ինքը կանխած գար, որ նման մի բան ալինելու։ Պատճառ ունի, Ալիս, դժվար ժամանակներ են, թվում ա թե մեր կյանքում ամեն ինչ հանդարտվեց, այդ փոթորիկը, բայց Մանեի կյանքում շատ դժվար ժամանակ ա սկսել, ու Թևոսը պիտի իր կողքին լինի, դու պիտի հասկանաս Թևոսին։ Գիտեմ, Ալինա, գիտեմ ինչ նկատի ունես։ Թևոսը ինձ ամեն ինչ պատմել ա։ Ասել ա, որ Մանեն Սատիկի ու իր աղջիկը չի։ Ես հիմա պատկերացնում եմ Մանեի վիճակը ուղղակի։ Մանեն շատ կապված էր Սատիկի հետ, ես գիտեմ։ Ու բացի այդ շատ դժվարա 18 տարի ապրել մի կյանքով, ու հետո պարզվի, որ իրականում դա քո կյանքը չի։ Այդ մարդիկ քո ծնողները չեն։ Ես գիտեմ, հիմա Մանեն գժված ա։ Գիտեմ, որ Մանեի համար շատ դժվար ժամանակներ են սկսվում։ Ու այդ ամեն ինչը Թևոսի վրա շատ վատ ա անդրադառնալու։ Ես գիտեմ, որ Թևոսը շատ ա տանջվում։ Ու այս ամեն ինչը մի սխալի պատճառով։ Պապայի սխալի պատճառով, Ալիս։ Ինչ արեց այդ մարդը։ Մի հոգու կյանք փրկելու համար մի ամբողջ ընտանիք քայքայեց, զրկեց այդ ընտանիքին հասարակ երջանկությունից։ Չգիտեմ ինչ կլինի։ Պատայլ աղջիկը, ինչով օգնեմ քեզ։ Որ խնդրեմ ինձ միջով քաղաք կտանեք։ Հա, ես գնում եմ մետկո, Մարին ստի տանեմ։
Բարև, Պապ ջան։ Բարև, Պալիս։ Ո՞նց ես։ Լավ, ես իմ սենյակում եմ։ Ինչ որ բան է եղել։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Պապ, Ռաֆին եմ զանգում, չի պատասխանում։ Դե երևի Անդոյի հետ է։ Կարևոր խոսակցություն ունեն։ Հաստատ ոչ մի բան չի եղել։ Ասացի չէ, ես գնացի։ Երբ Մանեին տուն բերեցին Ալիս, Սատիկը մի քանի օր չէր կարողանում երեխուն մոտենալ։ Չէր կարողանում սիրել սեփական երեխու նման։ Այդ ժամանակ ես էի խնամում Մանեին։ Ու ամբողջ այդ ընթացքում մտածում էի, որ երբ ես երեխան մեծանա ու իմանա ճշմարտությունը, ոչ ոքից չի ներելու։ Ու միջև հիմա, սարսափում եմ այդ մտքից, հասկանում ես։ Ես չգիտեմ, թե ինչ է եղել, բայց ինչ էլ որ եղած լինի, Մանեն պիտի հասկանա։ Մանեն ինչքան էլ որ հուսահատվի, պիտի հասկանա, որ ամենայն դեպս դուք իրան լավ կյանք եք տվել, ընտանիք եք տվել, ավելի լավ կյանք, քան որ մանկատնում կարող էր լինել։ Չէ, Ալիս, երբ իմանաս ճշմարտությունը, կհասկանաս, որ մեզ ներում չկա։ Կներես, բայց հիմա չեմ ուզում այդ թեմայով խոսեմ։ Թևոսնա։ Ալո, Թևոս, որտեղ եք, գտաք Մանեին։ Չէ, Ալինա, ու խնդրում եմ հարցեր մետում։ Ոնց է, Ալիս, ինչ վիճակում է, մնա մոտը, որ շատ չլարվի եմ, ինչև ես կգամ կհասնեմ։ Հա, մի անհանգստացի, Թևոս, ես արդեն էստեղ եմ։ Եղավ, շնորհակալ եմ քեզ։ Մի զանգեք, մի խանգարեք, մինչև տեսնեմ ինչ է լինում, ես ինքս կկապնում եմ ձեր հետ։ Ալո, ալո, Թևոս։ Ինչ էր ասում, գտել ա Մանեին։ Չէ, Ալիս, Մանեին չեն գտել, բայց ասեց, որ էլ իրեն չզանգենք, եթե նորություն ունենա, ինքը կզանգի։ Ուզում էր, որ ես քո կողքին մնամ, անհանգստանում էր քեզ համար։ Ինչ լավ ա, որ ձեզ հանդիպեցի։ Մանե ջան, վտանգավոր ոչ մի բան չկա, մի քանի օր գցավ ա, որ գնաք քաղաք, անպայման բժշկի կգնաս։ Լավ, գիտեմ, որ ձեր օգնությունը արդեն շատ եմ չարաշահում, բայց պետք է մի բան էլ խնդրեմ ձեզանից։ Ասա, Մանե ջան։ Թույլ կտաք ձեր հեռախոսով զանգը։ Կտամ, Մանե ջան, ինչքան ուզում ես զանգի։ Շնորհակալ եմ շատ։ Ես էլ գնամ, տղաներին հաստամ, թե չէ ղժրոցները կգցեն։ Մենակ ես էր մնում, զայրակ են նստեր։ Ձեր հավաքած համարն այս պահին անհասանելի է, խնդրում եմ փորձել մի փոքր ուշ։ Լավ էլի, Սարա, չես հիմա անհասանելի դու։ Ձեր հավաքած համարն այս պահին անհասանելի է, խնդրում եմ փորձել մի Ձեր հավաքած համարն այս պահին անհասանելի է, խնդրում եմ փորձել մի փոքր ուշ։ Չեք երկուսը լսել, ինչի հիմա իմ կողքը չեք։ Ռավ, խնդրում եմ, գոնե խնդրում եմ, Ռավ։ Ինչ է ներկուսը լսել իրար հետ։
հաստատ ստեղ պտի գայինք։ Հա, ես ու Սևակը ստեղ շատ ենք եղել։ Բա ինչի ինչ չէ իր ասում։ Քեզ քանի անգամ արծրի ու ռեկած կլնի, ինչ է իր անդադ կրկնում, որ չգիտես։ Ես չգիտեի, որ ինքը հենց այստեղի անունը կտա։ Հենց մեկը նրա համար, որ ես շատ լավ գիտեմ այստեղը։ Ինքը ասաց, որ ստեղ գանք, հա։ Մի քիչ համբերի կգան։ Լսի, կարող ես թե ուրիշ տուն, շենք, տենց մի բան կա, որ պիտի գնանք։ Չէ, ստեղ շենքեր չկան։ Ես հաստատ գիտեմ, որ ինքը հենց այստեղը նկատի ուներ։ Իսկ կարող ա մի քիչ էլ անցնի, որոշես, որ պիտի ուրիշ տեղ գնանք։ Բրավ, սպասի կգան։ Վերջ, հել ոչ մի րոպե չեմ սպասելու։ Հենց հիմա զանգում ես ընկերոջդ ու ասում ես, եթե 5 րոպեից քուրս ստե չեղավ, գալու ա դիակը տանի։ Զանգի։ Երկար է սենց կանգնած մնալու։ Իսկ ուրիշ առաջարկներ կան։ Նստի մեքենայի մեջ սպասի։ Սենց էլ է հարմար, մի վախեցի չեմ փախնելու։ Ես չեմ վախենում, ուղղակի առաջարկում եմ նստես մեքենայի մեջ։ Տհաճ չեմ քեզ, չես նեղվում ներկայությունիցս։ Ստիպված եմ դիմանալ։ Հա, ես անկեղծ մարդ եմ ու մարդու դեմքին ասում եմ այն ինչ մտածում եմ, որ հետո ինձանից ավել բաներ չսպասեն։ Ու ցանկացած հարաբերությունների մեջ եմ այդ պրինցիպով առաջնորդվում։ Սևակ, մի արա, մի խմի, մի արա։ Նայն ես վրես ու զզվանք ես չէ ապրում, որովհետև քո ուզած մարդը չի դարա, ու քո պատճառով, բայց քո նման է դարա։ Տենց չի։ Բա ինչ է իր ուզում, գործարանի պահակի տղեն ինչ պետի դարնա, կամ պահակ կամ հավաքարար։ Ինձ է տերկուսից ոչ մեկը չի դզում, սենց ավելի տոշնի է, կարևոր ուրիշի ոտի տակի կեղտը չեմ դառնում, ես, իմ գլուխը ու իմ խմիչկը։ Սևակ, դու պիտի լսես ինձ։ Ինչ ես ասելու, որ ոնց ես վերես ազդում, ինչ պտի ասես, մերս մեռավ թող իր գնացիր, հիմա հայտնվել ես որպես ինչ։ Խիես եք արա, դու միշտ փոքր մարդ ես եղել, թե տունը, թե դրսում, թե քո շրջապատում, բան չի փոխվե, նույնն ասախ, ախ որպես, ռադեղ ես տնից։ Սևակ, Սևակ, դու չգիտես իրականում ինչ ա կատարվել, ես իմ կյանքն էի տալիս մորդ կյանքը փրկելու համար, ես պատրաստ էի ամբողջ կյանքս բանտարկված մնալ, մենակ թե մերդ ապրեր։ Հա, մերս ասում էր, որ ուրիշի մեղքը վերցել ես վզիտ ու գնացել նստել ես, վերևներից ասել են արել ես, բա ինչ պտի անեիր, ով ես դու, որ իրանց ասածը չանեիր, դու ոչ մի բան ես, հասկանում ես, ասել են գնացել նստել ես, հիմա եկել ես, յանի ինչ, արա ինչ, ուզում ես քեզ հարգեմ, ուզում ես ընդունեմ քեզ։ Ես դա հենց նեն չեմ արել, Սևակ։ Արա, իմ համար լրիվ մեկա, թե դու ինչ ես արե, ինչի ես արե, ոնց ես արե, դու մեզ հարցրել ես, մենք ուզում ենք քո հետ զողություն, թե չէ, մորս եք է հարցրել ես, չէ իր մտածում ինչ ենք դառնալու, չէ իր մտածում երկու անտեր երեխա ինչ են դառնալու, բա աղջիկդ, աղջկատ մասին մտածել ես արա, մտածել ես այ համար, գնա։ Thank you.
Չէ, սխալ եք զանգել։ Չեմ ուզում քեզ տեսնեմ, պապ։ Չեմ ուզում, որ դու գաս։ Բայց այստեղ էլ չեմ կարող երկար մնալ։ Մանենը։ Մանե։ Որտեղ ես Մանե։ Տեղը տասա։ Լավ եմ, պապ։ Մանե, տեղը տասա, որտեղ ես։ Պապ, չգիտեմ որտեղ եմ, ինչ-որ մի գյուղում եմ։ Ես չգիտեմ քաղաքից ինչքան եմ հեռու, բայց բախտս բերել է, որ լավ մարդկանց եմ հանդիպել։ Այդ անասունը հոգես չի վնասել։ Ամեն ինչ նորմալ է հետդ, Մանե։ Բայց ես հիմա հեռախոսը կփոխանցեմ, կբացատրեմ, լավ, որտեղ եմ ես։ Դուր բալես, դուր տենամ, որտեղ ես արդ գամ մոտից։ Տիկին Կարինե։ Պապ, մի վարկեմ, Տիկին Կարինե։ Զանգի ասա, որ իր ասած տեղում ենք։ Ու եթե 5 րոպեի վա մեջ ստե չեղավ, այդ 5 րոպեն քո համար ճակատագրական է լինելու։ Թող ձեռքս հրավ, ցավում է, թող։ Թող լար ագապին։ Ուր է քուրս, արա։ Չգիտեմ։ Ո՞նց թե չգիտեմ։ Հենց է տենց։ Փախել է, գնացել է։ Արա կմորթ եմ քեզ, արա ինչ ես արել քրոջս այդ։ Մի հատ էլ ես ձենդ բարձացրի։ Գլուխդ կցրեմ, արա։ Արա կարակի դե։ Չես դու այդքան դուխ չունես, որ կարակես, արա ուրա քուրս, ինչ ես արել, արա մանեի հետ։ Սևակ, խնդրում եմ, զենքդ իջացրու։ Զենքդ իջացրու, Սևակ։ Ասա, Ռուստամ։ Խոսեցի Ռաֆի հետ։ Ինչքան շուտ գտնեն Դավիթին, այնքան լավ հենց առաջինը իր համար։ Ամեն վարկյանը կարևոր է անդա։ Հենց դրա համար էլ օֆիս էի գնացել։ Ռաֆը օֆիսում չէր, օֆիսում ահավոր բաներ է կատարվում։ Իսկ ինչ ա եղել։ Դե չգիտեմ, Մանեին են առևանգել։ Ո՞վ, երբ։ Ես շատ իմանամ, Ռուստամ, չեմ կարա ասեմ։ Բայց ով կարար նման բան աներ, հա։ Հուսիկի տղեն։ Ռուստամ, դու գիտեիր, որ Մանեն Հուսիկի աղջիկն է։ Հա, գիտեի։ Ես ինչ ա կատարվում, Ռուստամ, ես ինչ ա արել, հերս չեմ հասկանում։ Այդ պահին Արամիչը այդպես համարել էր, որ ճիշտ է։ Ոչ մեկ պետքա չխոսեր ու չհիշեր այդ մասին։ Ու երևի այդ Մանեի համար ճիշտ տարբերակ էր։ Վերջո ինքը ընտանիք ունեցավ։ Ինչ ընտանիք, Ռուստամ, ինչ ընտանիք։ Քո կարծիքով ես լավ բան ա, հա։ Հերս ահավոր սխալ բան ա արել։ Գործել ա առանց հետևանքների մասին մտածելու։ Ու եթե այդ երեխեքին մի բան եղավ, Ռուստամ, ես ինձ չեմ կարանալու ներեմ։ Որովհետև ես տեղյակ եմ եղել այդ ամեն ինչից։ Ու Հուսիկն էլ գիտի։ Հուսիկը այդ ամեն ինչից տեղյակ է, Ռուստամ, ու ինքը չի հանգստանա մինչև մեզ ցավ չպատճառի։ Ու ոչ մեկս, ոչ ես, ոչ Ռաֆը, ոչ մեկս, ասում եմ, մենք վրեժի չենք խուսափելու։ Ինքը ամեն ինչ անելու է, որ մեզ ցավացնի։ Մի մոռացի, որ ես ամեն ինչի պատճառը ես եմ։ Մանե, պարզվում է, դու բավականին հեռու ես քաղաքից։ Բայց այդ խնդիր չի։ Մի քանի ժամ կտևի մինչև հասնեմ։ Ուղղակի լսի, ինչ եմ ասում, ու տենց արա։ Մնա այդ տանը, դուրս չգաս այդտեղից, մինչև հասնեմ։ Լավ։ Լավ։ Մանե, դուրս չգաս, որովհետև այդ լակոտը
Ինձ թվում է մինչև հիմա քեզ աման գալիս։ Մանա այդտեղ մինչև գամ հասնեմ գալիս, մնացած հարցերը տեղում կհասկանանք։ Լավ, պապ։ Պապ, բայց մի բան եմ ուզում քեզ խնդրեմ։ Ասա աղջիկս։ Պապ, կխնդրեմ զանգես Սարոյին, ասես, որ գալիս ես իմ հետևից, որ չանանգստանա։ Ես ուղղակի զանգում եմ, անհասանելի է։ Պապ, կասես, չէ՞։ Կասեմ, կասեմ բալես։ Լավ։ Հուսիկը ո՞նց է իմացել, ով ասել իրեն։ Ես չգիտեմ, ինչև օֆիս հասա, Հուսիկն ու Թեմոսը օֆիսում էին։ Հուսիկը ահավոր վիճակում էր, Թեմոսն էլ չէր հասկանում, թե ինչեր էր խոսում։ Բայց Հուսիկի տղան գիտի ով ամանեն։ Չգիտի, հենց դրա համար էլ անհանգիստ եմ, ես չեմ պատկերացնում իմանա ինչ կլինի։ Իսկ Ռաֆը գիտես ամեն ինչի մասին։ Հա, գիտի, ասել եմ, Ռուստամ, չեմ կարողանում կենտրոնանալ, չգիտեմ որտեղից սկսեմ, որտեղից վերջացնեմ։ Լավ, տեղը տասա, ես հեսա գալիս եմ։ Հիմա գնում եմ հյուրանոց, կարանք այնտեղ հանդիպենք։ Լավ, հեսա գալիս եմ։ Պապ, Ռաֆին ինչ ա եղել։ Քրիստինե, ես շտապում եմ, պետք է Անդոյին հանդիպեմ։ Դու մնա տանը, հետո ես կզանգեմ, եղավ։ Պապ, խնդրում եմ, մի բան ասա։ Սևակ, խնդրում եմ, իջացրու զենքդ։ Ես ինչ ես անում։ Դու պատրաստ ես սրամար մեռնես։ Ոնց չես հասկանում, որ ես քեզ եմ ուզում փրկեմ։ Եթե հիմա կրակես, ամբողջ կյանքդ բանտում ես անցկացնելու պապայիդ նման, այդ է քո ուզածը։ Հա, մենակ թե իմանամ, դու սրան նմանները էլ չեն ապրում։ Սևակ, ինձ լսի, իջացրու զենքդ, խնդրում եմ։ Ես Ռաֆի հետ ոչ մի կապ չունեմ, այս ամեն ինչը քո հիվանդ երևակայության արդյունքն է։ Ես քեզ եմ սիրում, մի փչացրու մեր կյանքը, խնդրում եմ, Սևակ, իջացրու զենքդ, Սևակ, խնդրում եմ, մի կործանի քեզ։ Ես քեզ եմ սիրում, ուզում եմ, որ միասին լինենք նորից, մենակ թե իջացրու զենքդ։ Ագապի, վերջացրու, ես ինչ ցիրկ եք սարքես դե։ Ես ձեր սրտաճմլիկ տեսարանները կգնաք առանձին կխաղաք, հիմա ինձ ասա ուրա քուրս։ Խոս արա։ Սևակ, խնդրում եմ, իջացրու զենքդ։ Սևակ, մի կործանի քեզ, ես քեզ եմ սիրում, խնդրում եմ, իջացրու զենքը։ Արա դե միացի, դու ինչ եղար է, ու թարս եմ ու։ Ենգելիք ես համարով։ Չէ, ես չեմ զանգել։ Հա, երևի Մանեն է զանգել, մի ռոպե սպասեք, ես կփոխանցեմ դրան։ Մանեն։ Հա, հա, խնդրում եմ, կփոխանցեք իրան, հա։ Հա, հիմա կփոխանցեմ։ Մանե ջան, ոնց որ քեզ եմ ուզում։ Ալո։ Մանե, որտեղ ես։ Սարո։ Սարո, որտեղ ես, ինչի զանգերից չէիր պատասխանում։ Հերախոսս անջատվել էր, միացրել եմ ու առաջինը քեզ եմ զանգել, այդ համարով, որով որ դու զանգել էր, որտեղ ես դա տեղը տասա։ Ինչ-որ գյուղում եմ, պապային զանգել եմ, որ կա հետևից ես։ Այսինքն, բայց ինչ չես զանգել, որ պապայիդ ես զանգել։ Առաջինը հենց քեզ եմ զանգել, բայց անհասանելի էիր, հետո փորձեցի Ռաֆին զանգեմ, բայց ինքն էլ էր անհասանելի ու ես ուրիշ ելք չգտա, զանգեցի Թեվոսին,
Թեոսն էլ պետքա զանգեր քեզ, քեզ չի զանգել։ Թեոսը ինձ ոչ մի բան չի ասել։ Ու դժվար թե հիմա ուզենա, որ մենք իրար հետ հանդիպենք։ Մի մեծ տեղը տասա, ասա որտեղ ես գալիս։ Չէ, չգիտեմ։ Բայց գիտեմ, որ քաղաքից հեռու եմ։ Բայց ուզում եմ գաս, որ կողքս լինես։ Այդ լակոտնա չէ՞ քեզ պահել։ Մանե, եթե իմացել եմ, որ քեզ նեղացելա, չէ՞, վառելու եմ դրան։ Չէ, Սարա, ոչ մի բան չի արել։ Ես փախել եմ այդտեղից։ Վախտս բերելա, որ լավ մարդկանց եմ հանդիպել։ Ուղղակի ընկել եմ ու ոտքս վնասել եմ։ Այն ոտքս, որ այն ժամանակ ցավում էր։ Դու հիմա մի հատ լավ դուր ու՞մ ես փոխանցում, հեռախոսը դուր թող, տեղը բացատրեն գալիս եմ։ Դու մի քիչ համբեր ես ամ օգտեմ դու։ Լավ։ Ասա հուսիկ։ Թեոս, Ագապին հաղորդագրություն ա ուղարկել։ Սևակը Ռաֆին հանդիպմանը կանչել Ագապիի հետ։ Ասում ա, որ Մանեն էլ մոտնա։ Այսինքն։ Հավանաբար Սևակին Ագապիով ա վախացնում, նա էլ Մանեին բերում ա։ Ագապին շատ արագ էր գրել, ես բան չհասկացա, բայց հասկացա, որ Ռաֆն ու Սևակը հանդիպելու են։ Հուսիկ, ստեղ մի բան են չի, տղետ խաղ ա խաղում, զանգի Ագապիին, ասա թղծերի հետ հանդիպում ա։ Ինչ խաղ։ Չգիտեմ ինչ, բայց այդ արդեն մենակ տղետ կիմանա։ Մանեն նոր զանգել էր ինձ, Մանեն հիմա մենակ ա, տղուտ մոտ չի։ Հենց որ պետք ա Ռաֆին մի կերպ ինֆորմացիա տալ, որ Մանեն Սևակի մոտ չի ու Ռաֆը չգնա այդ հանդիպմանը։ Իսկ այդ Ագապին չի ասել որտեղ է կայանալու հանդիպումը։ Չէ։ Հուսիկ, ուշադիր լսի ինչ եմ ասում։ Ամեն ինչ արա, որ այդ հանդիպումը չկայանա։ Հասկանում ես տղետ ինչ ա մոգոնել։ Ռաֆը Մանեի ախպերն ա։ Ու կհամաձայնվի ցանկացած պայմանի տղուտ կողմից առաջարկվող։ Կնենց որ մի բան արեք, Ռաֆը չգնա հանդիպման, մինչև ես կհասնեմ, կհասկանանք ինչ ենք անում։ Դավայ, դե զբաղվեք դրանով։ Վերցու հեռախոսդ։ Վերցու Ագապի, վերցու։ Հա, խաբել եմ։ Մանեն իմ մոտ ա։ Հիմա Ագապին գնում ա տուն, ես ու դու եմ Մանեի մոտ։ Հա, որ։ Հա։ Սևակ։ Եթե չես հավատում, արա, քո ավտով կգամ քո հետ։ Արա, ես քեզ հավատալու ոչ մի պատճառ չունեմ, նենց որ Ագապիտ կգա մեր հետ։ Չի գալու Ագապին մեր հետ, արա։ Լսի, քեզ ինչ եմ ասում։ Ու լսի։ Էս քո մանկապարտեզը չէ այդ աղա, որ քո կապից դեր ասնի։ Ստա ես եմ որոշում ինչ անելու։ Սևակ, խնդրում եմ։ Արա, կարողա գիտես, որ քո պես դրսերը չեմ մեծացել, պիտի վախենամ քեզանից։ Արա։